տարիներին։ Շատ անհասկանալի էր պատասխանում, հստակ։ Ներսում ովքեր են հիմա կանգնած։ Քննչական կոմիտեի ծառայողները։ Այսինքն ձեզ դուք եկաք, չէիք կարող Հաջան, ըստ օրենքի քննչական գործողությունների ժամանակ իրավունք չունենք ներկա գտնվելու։ Իսկ դուք ինչ եք կարծում, ինչի համար են որոշել հենց այսօր խուզարկություն սկսել, հատկապես երկու օրից պատրաստվում էին աջակիցները Սամվել Կարապետյանի։ Սիրելի գործընկերներ, Հայաստանում քրեա իրավական, արտաքին քաղաքական, կրոնական բոլոր հարցերի համար խորհուրդ կտամ մեկ աղբյուրից օգտվել։ Նիկոլ Փաշինյանի Facebook-ի էջից։ Գլխին ինչ Դիրք է, ինչ է իրանք։ Դե հա, գլխին ինչ փչում է, առավոտը գրում է, այս հլու-հնազանդ իրավապահներն է խելոք կատարում։ Գրառում է, հա, հեչի այն աշխատողները, որոնք իրենց ազատ Ինքը արդեն հեչի կառավարիչ նշանակել է, գործերից ազատում է, գործերին նշանակում է եւ առաջիկայում, եթե այսօր ինքը ընդունվի, սպասեք, որ ՔՊԻ բազմաթիվ պաշտոնյաներ ու պաշտոնյաների կանայք տեղափոխվելու են։ Չեմ մանում։ Փոխնախարար չեն կարող գտնել էներգետիկայի գծով, 8 ամիս է թափուր է։ Երեկ մեծ խոսում էին էներգետիկան ռազմավարություն, 8 ամիս է տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարի տեղակալ չեն կարող գտնել։ Մեկին կգտնեն էլի։ Որին ազատեցին հեչի, իբր հեչի լոբինգ։ Լավ լինեք, լավ լինեք։ Պարոն, մոտենաք։